Շնորհավորում եմ սաղիդ։ Ամեն մի ընդդիմադիր մտածելակերպով մարդին, ով դեմ ա, ով դեմ ա այս նվաստացման, ով դեմ ա այս ապրելակերպին, ով դեմ ա այս սրանց այս թուրքի լծի տակ ապրելուն, ով դեմ ա, սաղիս հաղթանակն ա էսի, շնորհավորում եմ հատ-հատ բոլորին, սաղին։ Փարաքյարցիքի մասին вообще չեմ խոսում, ընդ մեռնեմ նրանց ջանից, սենց Արգավանդով որ սենց էդ կողմով որ անցնում, սենց հայկական հոտ ա գալի էդ կողմից, էլի։ Կրել են, Գյումրիում էլ են կրել, այ տենց, այն վիլեն, մի նայեք, իրանց մի նայեք, գործ չունեք իրանց հետ։ Խմել ա մարդը, իմը տղա ա, խմել ա, մի բան էս կողմ, մի բան։ Կարևորը արդար խոսում ա մարդը, ասում ա մենք չենք կնելու 26-ին, բայց ընկեր հույս չունեք, դուք 26 չեք ձգելու, ընկեր, տարբերակ չունեք, ձգեք։ Կրել ենք, շնորհավորում եմ, սաղիդ, կրել ենք, են, չգիտեմ, մաշեցրել ենք։ Այ մաշեցնել էր, էսի, այ սենց, նախագահը ոնց էր ասում, մաշեցնելու ենք, այ սենց քոքից մաշեցնելու ենք։ Կրել ենք։ Ընդդիմությունը իմ համար կապ չունի, կապ չունի ով ա։ Ընդդիմություն ա, значит ընդդիմություն ա, значит ՔՊ-ին դեմ ա, մենք կրել ենք։ Всё, բոլորիս հաղթանակն ա էսի։ Կոչս Ռուբենին, Մարտունին, Կարենին տեսա, Կարենը միացավ։ Լուսը բացվի, որ սենց քններիցդ հաղթանակած քններիցդ ելնեք, միանում եք Վարդանին Ղուկասյան։ Всё, կրել ենք, շնորհավոր ժողովուրդ ջան։